Թատրոն X-ն ամփոփել է այս տարվա փառատոնի արդյունքները, վստահությամբ, որ տարեստարի միջոցառումը կունենա ավելի մեծ ձեռքբերումներ։ Մեկ ամսվա ընթացքում Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցության շնորհիվ թատերական փառատոնը հասցրեց լինել Հայաստանի բոլոր մարզերում և Լեռնային Ղարաբաղում։ Արդեն երկրորդ տարին է, ինչ փառատոնի գլխավոր հովանավորն է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը։ Սա մի հատված է թատրոնի հանրապետական փառատոնին ներկայացված Միմոմանյա ներկայացումից։ Միմ ստուդիոյի բեմադրած այս ներկայացումն էլ արժանանում է փառատոնի գլխավոր հովանավորի մրցանակին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը 2.5 միլիոն դրամ է հատկացրել գլխավոր մրցանակագրի համար։ Մրցանակները հանձնում է Գագիկ Ծառուկյանի տիկինը Ջավահիր Ծառուկյանը, պատրաստակամություն հայտնելով հիմնադրամի միջոցով հետագայում ևս աջակցել այս նախաձեռնությանը։ Փառատոնի կազմակերպիչներին իհարկե, որը զարկ տվեց թատրոնի զարգացմանը ոչ միայն Երևանում, այլև մարզերում, և մենք միշտ պատրաստ ենք աջակցելու նմանատիպ միջոցառումներին։ Ողջունում եք։ Պարոն Ծառուկյանի անունից սրտանց ողջունել ձեզ բոլորին, իսկապես ուրախալի է, որ թատերական կյանքը Հայաստանում աշխուժանում է։ Ուրախալի է, որ հատկապես աշխարհագրությունը փառատոնի ընդնայվում է։ Ես հուսով եմ, որ այս համագործակցությունը լինելու է շարունակական, քանի որ Ծառուկյան հիմնադրամը պատրաստ է աջակցելու, օժանդակելու բոլոր այն լավ նախաձեռնություններին, որոնք նպաստում են մեր ազգի հոգևոր մշակութային զարգացմանը, մեր երկրի բարգավաճման ու հզորացմանը։ Միայն պետական օժանդակությամբ հնարավոր չէ նման մասշտաբի միջոցառում իրականացնել, ընդգծում են կազմակերպիչները։ Արդեն երկրորդ տարին է, ինչ Գագիկ Ծառուկյանը նրանց կողքին է։ Նախորդ տարվա համեմատությամբ ավելի քան քառապատկվել է մրցանակային ֆոնդը, հասնելով շուրջ 10 միլիոն դրամի, ինչն էլ հնարավորություն է տվել ոչ միայն ընդլայնելու մրցանակակիրների ցանկն, այլև մշակութային այս իրադարձությունը հասու դարձնելու ամենահեռավոր վայրերի արվեստասերհանրությանը։ Պետական ոգացությունը, պետական մտահոգությունը օրինաչափ է եւ հասկանալի։ Բայց երբ այս գործին միանում է անհատը, բավերարը, սա ինձ թվեց ասել շատ թանկ արժե, և ես շնորհակալ եմ նաև այս աջակցության համար, որը մեր բնագավառի համար գոնե աննախադեպ ծավալներ է հասնում։ Ես շնորհակալ եմ համագործակցության և հովանավորության այս կուլտուրայի և այս ոլորտի համար, որովհետև տրված աջակցության դիմաց ասում եմ ազնվորեն, ոչինչ չի պահանջվում և ոչինչ չի պարտադրվում։ Սա շատ թանկ պատկանիշ է, ես այդ որակի և այդ ընտրայի համար եմ ձեր շնորհակալ, և սա քաղաքական ակցիա չէ, սա քաղաքացիական դիրքորոշում է և մտահոգություն է այս մեր միջավայրը։ Նախաձեռնության հեղինակները համոզված են, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի և թատրոն X փառատոնի համագործակցությունը լինելու է շարունակական։